En l'absence, il faut bien qu'au 5, on a eu Elixir pour le choquer, pour le moment que tu me dis. De ce qui était, on a départ au Sirac. Il y a 5 ans, on a eu C si on a, Terra pour Heng, B, Tarach, Vaid Paragayou, Mambour si on a eu Chumeng, quand on a eu C, Tarivela, Stanalov Slakitis, Sachmen, Mutiki Tarster, quand on a eu Chumeng. Որից հետո կանգնում ենք նշված ես դաշտի ցանկացած գծի վրա, ստանում ենք սև հաճուփակ սլակների դիսկով, մկրիկի ձախ ստեղն սեղմը սպանում ենք ու քաշում ենք դեպի B սյան վրա, բայց այս պարագայում մեր մոտ սխալ է տալի, տալիս է սխալ, եթե տալիս ենք օքեյ, ասենք ստեղի B սյան պարունակությունը ջնջում է, C-ի պարունակությունը տեղադրվում է ստեղ և նմանատիպ խնդիրներ է առաջացնում, ու D-ի պարագայում մեր մոտ բոլոր բազմապատկումները արդեն սխալատուսվում, որպեսզի քայլը նորից հետ է տանք, ստեղնաշարի սեղմում ենք Ctrl Z կոճակ, այնուհետև եթե ցանկանում ենք C-ի և B-ի տեղերը փոխենք, նույնությամբ նշում ենք C-սյունը, կանգնում ենք նորից գծի վրա ստանալով հաճուփակ, ստեղնաշարից սեղմաս պահում ենք Shift ստեղնը, այնուհետև մտնիկով սեղմում ենք ծաղ կոճակը ու տեղաշարժում ենք այն, նորից, ասեք, քանակը բերեց եսկում, բայց գին բաժնում ոչինչ չփոխեց, օրինակ նույն գործողությունը մենք կարանք նաև կատարենք Shift, ասեք գինը քանակի հետ, Shift, տարբերություն չի տալի, սա առաջին տարբերակը, հաջորդիվ օրինակ տարբերակը առաջանում, երբ որ ծաղ կողմի թվերը նույնանույն սյուների հետ էլ համախնում, այսինքն սյուները համարակալվում են ըստ անգլերեն տառերի A, B, C, D, իսկ տողերը արդեն թվերով տարբերակը լինում, որ օրինակ որոշակի այլ ծրագրեր օգտագործումը համատեղ Excel-ի հետ խնդիրը առաջացնում, որ սյան տվյալ տարբերակները, սյան անունները, այսպես ասած, փոխվում են թվերի, ինչպես ենք այդ process-ը ստանում և head քայլ անում, դրա համար մտնում ենք File հրամանային մենյուն, բացված մենյուից ընտրում ենք Options, բացված պատուհանի ծաղ մասից ընտրում ենք Formulas հրամանը, բացվում է պատուհան, որտեղ Working White Formulas բաշնում, մենք ունենք R1, C1, Reference Style, երբ որ մենք ծիշկան տնում ենք և սեղմում ենք OK, ապա վերևի տողերը նույնությամբ դառնում են նորից 1, 2, 3, 4 և այդպես չարունակ, եթե օրինակ մենք գտնվում ենք 84-րդ տողում և ուզում ենք մի անգամից հասնենք առաջին տող, ստեղնաշարից սեղմում ենք Ctrl կոճակը և սեղմում ենք մեկի վրա, սլակի վրա, մեզ բարձրացնում է վերև, Ctrl վերջը, Ctrl սկիզբը, քանի որ մեր պարագայում հաջորդիվ, որպեսի նույն տողերը հանենք, նորից սյունները հանենք, տեսեք բոլոր սյունների վրա արդեն ոչ թե տառեր են, այլ թվեր են, որպեսի թվերը փոխարինակ տառերով, նորից մտնում ենք File հրամանային մենյու, բացված մենյուից ընտրում ենք Options, ընտրում ենք Formulas բաժինը և R1 C1 Reference Style-ը ծիշկան, այսպես ասաց, համում ենք, սեղմում ենք OK, նորից թվերը փոխարինվում են տառերով, այսիքանում